Դիանա Գասպարյան, եկած է ծնված Օլամուս տարեթիվ, հայեր Հայաստանի որտեղ եք աշխատած, որտեղ եք բնակվում։ Աշխատած եմ Վաղարշապատ համայնքի, Էգնանցի քաղաքի, Գրիգոր Լուսավորիչ 33 մասերում, հաստատված բնակվում եմ նույն համայնքի, նույն քաղաքի Միչուրին 10 թաղամասում։ Ամուսնացած եք։ Գտնվում եմ փաստացի ամուսնական հարաբերություններում։ Խնամքի անձ ունեք։ Ունեմ մանկահասակ երեխա։ Արդյոք դատապարտված եղել եք։ Հոգեպես ֆիզիկապես առողջ եք։ Այո։ Հայերեն գրավոր բանավոր լեզվի տիրապետում եք։ Բնականաբար։ Մեղադրական եզրակացությունը առնվազն երեք օր կլինի, որ ստացվում է։ Այո։ Իրավունք պարտականությունների հուշագիր տվալուց անցնելու որոշումը դատարանի կողմից ստացել եք։ Ձեր իրավունք պարտականությունը լրացուցիչ պարզաբանում։ Ցանկանում եմ, որ ձեր շահերը շարունակի պաշտպանել Ռոբերտ Խաչատրյանը։ Այո։ Դա նստեք։ Պարոն Մայիս Միրզոյան, անուն ազգանուն հայրենիք, Միրզոյան Արամայիս Աշոտյան, ծննդյան օր ամիս տարեթիվ, 79-31-13։ Հայ եք, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, որտեղ եք հաշվառված, որտեղ եք բնակվում։ Քաղաք Էջմիածին, Միչուրին 10-յա տան։ Ամուսնացած եք, Փաստացի։ Խնամքի անձիկ, Երեխա։ Արդյոք դատապարտված եք։ Ոչ։ Հոգեպես ֆիզիկապես առողջ եք։ Հայերեն գրավոր բանավոր լեզվի տիրապետում եք։ Ցանկանում եմ, որ ձեր շահերը շարունակի պաշտպանել Ռոբերտ Խաչատրյանը։ Մեղադրական եզրակացությունը առնվազն երեք օր կլինի, որ ստացել եք։ Վարույթ անցնելու որոշումը իրավունք պարտականությունների հուշագրից ստացել եք։ Ձեր իրավունք պարտականությունների լրացուցիչ պարզաբանման հարցը տեսնում եք։ Նստեք։ Աշոտ Միրզոյան,